Խոսպորտը նախագիծը հասավ Սևան։ Արդեն պարզ է, որ այսօրվա մրցումները լինելու են ջրում։ Այսօր նախագծից ոչ ոք դուրս չի գա, բայց արդյունքները կազդեն մարզիչների որոշումների վրա։ Շատ հետաքրքիր է, թե ով այս թաց մրցությունից չոր դուրս կգա։ Խոսպորտը։ Խոսպորտը նախագիծը իրականացվում է առողջապահության նախարարության աջակցությամբ, իսկ դուք մի քանի րոպեից կմրցեք կայակներով։ Կայակները փոքրիկ նավակներ են։ Լավագույնները կտարբերվեն իրենց չթրջված մարզահագուստով, ինչը բնականաբար այդքան էլ հնարավոր չէ։ Ձեր ուժերը կփորձենք երկուական թիմերով, առաջադրանքը հետևյալն է։ Նշված կետից պետք է փորձեք հաղթահարել ալիքները և հասնելով ապ պարզեք դրոշը, որպեսզի մենք հասկանանք մրցույթի ավարտը։ Ներկայացնեմ մեր մասնագետին Սամվել Ռոստոմյանին։ Պարոն Ռոստոմյան, ինչն է այս փորձության մեջ կարևորը։ Կարևորը կարծում եմ վստահ լինեն, որ կարողանան անեն։ Ասացիք վստահ։ Իսկ շատ անկեղծ եմ պատասխանում։ Իսկ ինչը կխանգարի մեր մասնակիցներին։ Կարծում եմ ոչ մի բան չպետք է խանգարի, որ վստահ բոլորը լինեն, որ կարողանալու են անել։ Իսկ ինչ անել, որ հենց առաջին պահից չհայտնվես ջրում։ Լավ է, շուտով է։ Շատ լավ լսեցիք, հայտնվեք ջրում։ Որ շատերն են ջրում հայտնվելու։ Եմ կարծում շատերը կհայտնվեն, հիմա կփորձեմ ներկայացնեմ, ոնց անեմ, որ չհայտնվեն, բայց որ հայտնվեցին, էլի վատ չի։ Երբ որ առաջ եք դնում պիացը, ջրի մեջ տրեցիք, չէ, այդ միջև ես մասը ավելի խորը պետք չի։ Տրեցիք իրան ջրի մեջ, քաշում եք, կարակ մեջքով մի քիչ էլ հետ գնաք նույնիսկ, որ օգնեք ավելի երկար լինի ինքը ջրի մեջ։ Երբ որ ալիքը գալիս է, ուղղակի ջրի մեջ Այդպես ջրի մեջ մի թողեք, եթե ալիքը եկավ, տեսնում եք մի քիչ անսովոր է, մի քիչ թիակը բարձր որ պահեք, ալիքը գա կանցնի։ Այսինքն ջրի մեջ չլինի, որ ալիքը ձեզ չտանի ուղղ։ Կան, որ լողալ չգիտեն։ Ես եմ հենց դրա։ Այդ բաց չի, հա, որովհետև հիմնականում լողալ չիմացողներն են խնդրում։ Նենց որ դու վստահ գնա, հա, հիմա ինչ կվեցի սա, հա, առաջինը, երբ որ նույնիսկ շուր գա նավը, իրանից պետք չի հեռանալ, ձեր միակ փրկությունը հենց այդ նավն է։ Իմ մոտ լավ է ստացվում ոտքերը շարժելը, ձիգը լավ արագ անում եմ ու արագությունս լավ է հանում։ Պատկերը պետք է հանել։ Այն կարևոր բան։ Հա։ Խորը չես մտցնում թիակը ջրի մեջ։ Մի հատ դու իմացա, օրինակ քո կարծիքով հիմա ճիշտ եմ, թե ձեռքով եմ, թե Ձեռքով ես անում։ Մարմնով, կորպուսով։ Այսինքն Կորպուսով։ Կամ մարդիկ կլինեն, ովքեր հակառակ են գնալու, այս որ ամեն ինչ սպասելի է, մեր ինստրուկտորը ասես կարող մի նավը շուր գա, այս որ պիտի ամեն ինչին պատրաստ լինենք, դե մենք էլ նստած ենք կազմ և պատրաստ, որ տնենք ջուրը։ Դեղին թիմի մարզիչը մրցութային օրը լարված էր սկսել։ Նրա թիրախում այս անգամ Վահեն, Արաքսյան ու Էլենն էին։ Արամը դժգոհ էր նրանց նախորդ արդյունքներից։ Խանամիրյան Վահեն, Արաքսը և Ասատրյան Էլենը, ինձ թվում է, եթե այսպես շարունակվի, ծրագրի անունը պետք է լինի ոչ թե Խոսպորտը, այլ Էլենի տանջանքները։ Հատկապես չեմ ուզում իրանց այս ամեն ինչի մասին ասեմ, որով թևաթափ չլինեն, ինչևից է, ես չեմ դժգոհում, ես ուղղակի ուզում եմ իրենցից սպասեմ ավելի լավ արդյունքներ։ Իմ կողմից նշանակված թիմի ավագն է Վահե Խանամիրյանը, ես ավելին էի սպասում, ճանապարհել իրան առաջինը, որպեսզի փորձությունը հաղթահարեր օրինակ ծառայեր, բայց նա չցուցաբերեց իմ ուզած արդյունքները, Կարլոսը իհարկե գերազանցեց իրան, որը ես ասեմ չէի սպասում։ Արաքսիայի հետ կապված կասեմ այն, որ ինքը ինձ ահավոր հուսախաբ արեց, երբ հասավ Սարդոստայնին ու ասեց վերջ, ես էլ չեմ կարողանում, ես չէի սպասում դա։ Բռնության զոհ եմ ես։ Երկու երեխաների մայր։ Վերջում որ ասում է, ոնց են ասում, լակցյամի, այս սենց էի կպել դրանից, դրա համար սենց։ Դեղին թիմից առաջինը մրցությանը մասնակցելու է Էլենը։
Քանի որ ես սիրում եմ լինել վերջինը, որովհետև այդ ընթացքում գոնե կարողանում եմ հասկանալ հակառակորդ թիմը ինչ տեխնիկայով է հաղթահարում փորձությունը, չնայած որ չեմ էլ կարողանում կրկնել տեխնիկան, շնորհակալություն։ Մարզիչը ինձ որոշեց առաջինն ուղարկել, ես ինչպես միշտ արտասվեցի ու հրաժարվեցի, բայց ասեց, որ երկու տարբերակ ունես, կամ մրցում ես վերջում ուրիշի հետ, կամ մրցում ես սկզբում քո մտերիմ ընկերոջ հետ։ Ես էլ որոշեցի մրցել, պարտվել գոնե մտերիմ ընկերոջս։ Այս փորձությունը ինձ համար մի քիչ ավելի հեշտ է թվում, դեռ որովհետև լողալ գիտեմ, ամեն դեպքում վախ չունեմ պտտվելու ու ընկնելու ջրի մեջ, եթե ընկնեմ ջրի մեջ, ինձ թվում է կշարունակեմ, կբարձրանամ նավի վրա, բայց ուղղակի պետքա շատ համարձակ լինել, շատ հանգիստ ու զուսպ դրսևորել քեզ չեմ հիշում անունը, այդ շատ փոքր նավի վրա ու ուղղակի հասնել ափ։ Օգնելու ենք մասնակիցները, որ տեղավորվեն կայակի մեջ, պատրաստվել ստարտին, ուղղորդելու են դեպի մեկնարկի սկիզբ ու մենք այստեղ սպասելու ենք, որ վերջնարկը օգնենք դուրս գան եւ դրոշակը թափահարեն ու ազդարեն վերջնարկը։ Սպորտն իմ կյանքում հայտնվեց, երբ 5 տարեկան էի, սկսել եմ ջրացած մարզաձևից, հետո արդեն 14 տարեկան էի, փոխեցի մարզաձևը սինխրոն լո։ Մարզվեցի, դարձա Հայաստանի քառակի չեմպիոն, գավաթակիր, ընդունվեցի ինստիտուտ, ավարտեցի ու միանգամից որպես երազանք հետագա աշխատանքի շարունակեցի աշխատել ինստիտուտում։ Այնտեղ աշխատեցի 12 տարի ու վերջնականապես թողեցի ինստիտուտը ու տեղափոխվեցի ֆիթնեսի բնագավառ։ 12 տարի արդեն ֆիթնեսի բնագավառում եմ։ Բացի սպորտից իմ կյանքի ամենամեծ տեղը զբաղեցնում է իմ ընտանիքը, իմ բալիկը։ Սպորտում ինձ օգնեց ավելի շատ աշխատասիրությունը, որովհետև կարող ես լինել տաղանդավոր, բայց եթե լինես ոչ աշխատասեր, արդյունքների հասնել շատ դժվար կլինի։ Իմ մարզչի խոսքերը կցիտեմ, ինքը միշտ ասում էր, ես այդքան տաղանդ չունեմ, բայց իմ աշխատասիրության շնորհիվ ես հասել եմ ու անցել եմ առաջ։ Շատ կարևոր է, որ մասնակիցները լինեն համառ, լինեն պայքարող, լինեն դիմացկուն, դա շատ կարևոր է։ Միջև ընդեղ տանում եք հիմա ինձ։ Հա, միջև ընդեղ։ Ո՞ր եք տանում։ Մենք ֆոկուսăm նոքի։ Մի վախեցեք։ Ախր հենց կոնտրոլը ինգես Հիմա որ դուք ինձ այնց առանձնանաք, իմ սիրտը կտանում։ Չէ, հիմա հանգիստ, փոխվող տալու եմ։ Մեկնարկը տրված է։ Այս անգամ մրցությունը սկսեցին հրավիրված մասնակիցների թիմերը։ Դեղիններից ջրում Էլենն է, կանաչներից Նորայրը։ Կանաչները արագաշարժ են ու ճարպիկ, բայց դեղինները նրանցից ոչ միայն հետ չեն մնում, այլև պատրաստ են ամեն կերպ ապացուցել, որ իրենց թիմը արժանի է լավագույնի կոչմանը։ Ինչը կհաղթի այս անգամ, արագությունը թե համառությունը։ Մենք արդեն մոտենում է առաջին մասնակիցը նորոն կանաչների թիմից։ Առաջին բարի գալուստ։ Մեկ րոպե 28 Բայց դա նորոն, բայց դա նորոն, դեռ սպասում ենք Էլենին, ով Երևան է գնում կարծես։ Միատ Էլեն, ես այս ուղորդ եմ իրան։ Ադրի մեջ, Էլեն, ձախով արա, ճավնակ իստեղ ենք։ Լավ ես բրնել, այդ ես բրնի, չթեք ես։ Ուրախալի է, որ դեռ շարունակում է պայքարել։ Էլեն! Մենք այստեղ ենք!
Էլեն վազում ես դրոշի մոտ։ Էլեն։ Աստում ես, արագացի Էլեն, արագ։ Դրոշը։ Էլեն, արագ։ Հիմնականում ես ավելի արվեստի մարդ եմ, որովհետև երբեք ինձ չեմ փորձել սպորտի մեջ, ինչպես բոլոր աղջիկների մոտ 2 շաբթի օրվանից ես պիտի անպայման մարզվեմ, վաղը պիտի մարզվեմ, մյուս օրը պիտի մարզվեմ ու երբեք չեմ մարզվել, բայց հաղորդման առաջարկը ընդունել եմ, որովհետև մասնակցում են ինձ նման մարդիկ, ովքեր արվեստի բնագավառից են ու իրականում անմիջական կապ չունեն սպորտի հետ, աշխատում եմ ակումբում որպես հաղորդավարուհի, որպես երգչուհի ու իմ գրաֆիկը բավականին ծանր է, չեմ զբաղվել սպորտով, այսինքն երբեք չեմ զբաղվել, միշտ փորձեր են եղել, հաստատ դուրս կմնամ։ Ես մի քիչ ավելի թույլիկ եմ, պիտի խոստովանեմ, շատ շուտ հիվանդանում եմ, իմունիտետս բավականին ցածր է, մի թեթև քամի ու ես արդեն հարբուխով կպարկեմ օրերով, բայց միևնույն է դա ինձ չխանգարեց, որ ընդունեմ առաջարկը։ Թող հեռուստադիտողը ինձ այդ կողմից էլ ճանաչի։ Վստահ եմ, որ նախագծից հետո ինձ կմնան լավ ընկերներ, կմնա ադրենալինի մեծ չափաբաժին ու ես ինձ կճանաչեմ նոր կողմից։ Ձերքերը սահավասիրչվել էին, թիակը… Պարտանում եմ քեզ։ Սղում էր թիակը ձերքից, ասած պլստում էր անընդհատ, չէի կարողանում պահի, հետ էր ամբողջ խնդիրը։ Կարեն Գիլոյանը հենց սկզբից բժիշկների ուշադրության կենտրոնում էր։ Մասնագետները նախընտրեցին դեղորայք ներարկել նրան նախորդ փորձության դժվարություններից խուսափելու համար։ Առաջին հայացքից թվում է, թե խնդիրը լուծված է։ Խորհուրդ ենք տվել, որպեսզի չշարունակի եւ այսօր չմասնակցի, բայց ինքը հրաժարվեց, մենք ցավազրկել ենք, փորձենք պահել մարզական վիճակը, սակայն իհարկե խորհուրդ է տրվում 10 օրով սահմանափակել ֆիզիկական ակտիվությունը։ Հենց որպեսզի չստացվի, որ պարտվողի հոգեբանությամբ դուրս եկա, մա եկել ենք մասնակցում ենք, ամոթ է, որ կիսատ թողնենք, էլի։ Մենք տեսնում ենք Գիլոյանին այս կողմում։ Արագացնում ենք, արագ! Իրականում ես մի փոքր տխրել էի Գիլոյանի վնասվածքի պատճառով, քանի որ նախորդ մրցույթին նա մկանը ձգեց, արդեն իսկ տեսել եք, իսկ այսօր Գիլոյան! Կարծես թե էքստրեմալ վիճակում փորձում է հաղթարել ալիքը։ Բայց մեկ վարկյան։ Ինչ է տեղի ունենում։ Գիլոյան! Կարծես պարկում է կայակի վրա, թե ինչու չեմ հասկանում։ Գիլոյանը ընթացքում պարկում է ու այդպես թիավարում։ Ափին իրարանցում է սկսվում։ Հասկանալի է դառնում, որ կանաչ թիմի մասնակիցը նորից առողջական խնդիր ունի։ Պարկած վիճակում փորձում է հաղթահարել կայակի փորձությունը։ Արաքսը նույնպես հետ չի մնում, շատ գովելի է։ Բոլորիցս երիտասարդ, բոլորիցս։ Բժիշկներ! Պարկում ենք մեջքի վրա, նորից սկսել է մեջքի մկանները։ Ջուր! Խմելու, թող խմի։ Կարեն Գիլոյան! Խանորից պատրաստ չեն, նորից ձգեց, ես ուղղակի իրավունք չունեի վերջնակից չգալ, համար պարկա, որ այդ ձգվածությունը չզգամ ու պարկած էի թիրավարում։
Ինձ համար սա կարևոր էր, չգիտեմ անցած օրերին ինչ ա եղել, սա ինձ առաջին անգամ եմ ես այս բաներն արել։ Միշտ եթե եղել ա արել, ասել եմ դա տղայի գործ ա, թող իրանք ինձ տանեն բերեն, ես թագուհի եմ։ Բանը մաս բռնելու հարց կար մագի։ Դա իհարկե հիմա նայեք հրախ չի անցել, բայց ոչինչ։ Լավագույն մասնակիցներն են հանդես գալիս, հիմա կանաչներից Ռուսլանը և դեղիներից Վահե Խանոյանը։ Շատ արագ են։ Բավականին, բայց կարծես թե Ռուսլանը մի փոքր առաջ է անցել, մի 5 մետրի չափով։ Տարբերությամբ, այո։ Բայց Վահեն չի փորձում է չհանձնվել։ Ռուսլանին մի քիչ ավելի դժվար է, որովհետև Ոչ, Ռուսլանը կարողանում է ճանապարհը ուղիղ պահել, ուղղակի Վահեն շեղվում է ճիշտ ճանապարհից։ Մենք տեսնում ենք Ռուսլանին արդեն ապրում։ Այո։ Ավելի հեշտ չէր, քան սպասում էի, որովհետև հանդիպակաց քամի կար շատ ուժեղ, դրանից բացի մեր մի պահ դիպեցի նավակին և մարզիչների նավակին և ուղղությունս փոխվեց, բայց էլի շատ լավ էր, պայքարում էի մինչև վերջ, շատ լավ մարզաձև է։ Չի որ մրցման մեջ կինը չես։ Հա, ես գիտեմ, ես ուզում քեզ հաղթանակ։ Խնդիրը այն է, որ իրականում որպես այդպիսին խաղի կանոններով ես չեմ մրցում հակառակորդի հետ։ Հիմա այս փուլում ես մրցում եմ իմ թիմի մասնակիցների հետ, որովհետև թիմից են դուրս գալու։ Բայց քանի որ մենք հիմա իրար հետ ենք, այսպես ասած, թիավարելու, պետք է այնպես անել, որ բնականաբար չեմ կարողանա հաղթել, բայց գոնե քիչ արագ լինի։ Չնայած նրան, որ նրանք ամուսիններ են, բայց Սեյրանը փորձում է հաղթել իր կնոջը։ Արագ! Արագացնում ենք!
Մարինա։ Մրցության երկրորդ հատվածում իրավիճակը ավելի լարված է։ Ջրում են նախագծի ընտրված մասնակիցները։ Կարմիրները փորձելու են պահպանել առաջատարի հեղինակությունը։ Կապույտները երկրորդը լինելու համաձայն չեն։ Ում ավելի շուտ կհնազանդվեն ալիքները, նա էլ կդառնա այսօրվա առաջատարը։ Իհարկե կնոջը հարկավոր է ուժեղ տղամարդ, բայց կինն էլ իր հերթին պետք է լինի ուժեղ։ Ստաբիլ 2 տարի է, ես մարզվում եմ, հասել եմ այն արդյունքին, ինչը իմ մտքով միայն անցել է։ Բնականաբար զոհաբերությունների գնացել եմ։ Հրաժարվել եմ բավականին երկար ժամանակա քաղցրից, ամենահամով բաները հանել եմ իմ սննդակարգից։ Ամսվա մեջ լինում է 1 օր, որը հայտարարում եմ cheat day։ Այսինքն այդ 1 օրը ես ինձ թույլ եմ տալիս ուտել այն ամեն ինչը, ինչ որ ես ուզում եմ։ Ես տարեթվով կատու եմ, ինքս կատու եմ, կատու է, կատու տատու է, տենց բնորոշել եմ ու արել եմ, ու ոնց որ սիրունա չէ ստացվել։ Բնավորությամբ էլ եմ ինձ նմանացնում կատվի բնավորությամբ, ոնց է կատուն ընկնում այն ինչ-որ մի տեղից 4 թաթերի վրա տենց կանգնում է իրա, նույնն էլ ես եմ, գնալու եմ ու հաղթելու եմ, միանշանակ հաղթողը ես եմ լինելու։ Մարաթոնին եմ ուզում մասնակցեմ։ Այո, 2 րոպե 50 վայրկյան։ Մրցակցությունը շատ թեժ է լինելու, որովհետև մրցում են ամենաարագները, բռնցքամարտիկ, ավելի ճիշտ կիկբոքսինգի վարպետ Ռոբը եւ Կարոն, որը բավականին արագ ցուցանիշ է ցույց տվել։ Այո, գրեթե բոլոր փորձություններում նա բավականին լավ արդյունքներ էր ցույց տալիս։ Տեսնենք այսօր ինչ կստացվի նրա մոտ։ Կարոին եմ տեսնում։ Այո, եւ Կարոին եք տեսնում։ Այո։ Չնայած նրան Ռոբերտը քիք բռնցքամարտիկ է, այդուհանդերձ Կարոին հաջողվում է առաջինը մոտենալ դեպի ափ։ Կարո! Մոտենում է Կարո! Մրցության այս փուլում կարմիրները բավականին ուժեղ են։ Այո, եւ հնարավոր է նոր ռեկորդ սահմանել։ Շատ արագ էիր, դժվար է։ Քամին էր մի քիչ խանգարում։
ունեցած վարությունում փորձում լինել լավագույնը ու նրա մոտ գրեթե միշտ ստացվում է կստացվի դու հաղթողի հիմնական հավակնորդներից ես։ Սվետլանան կարծես թե բավականին հետ է։ Սևանա լճի վրա ոչ մի ալիք չկա, նայեք ուղղակի ափին, ոչ մի տեսակի ալիք, ուղղակի չկա, հեմի։ Այնպես որ Աստված եւ եղանակը բարեհաճ է նրանց նկատմամբ, մնում է թե միայն ճիշտ կողմնորոշվեն։ Այստեղ ավարտվեց 2 րոպե 28 վայրկյան, խնդրում եմ ֆիքսեք Նանայի մասնակցի արդյունքները, նա գտնվում է արդեն լրիվ հակառակ կողմ է գնում է ուղղակի լճի մեջտեղը եւ չի լսում իր դասղեկի, այսպես ասած, կոչերին։ Այստեղ կապույտ թիմի մարզիչ Նանան որոշում կայացրեց, որ պետք է ուղղակի կանգնեցնել մրցույթը եւ Սվետլանային ուղեկցել մոտորանավակով դեպի ափ, ուղղակի լողում էր 15 րոպե Սևանի մեջտեղում։ Բացարձակ քամի չլինելու պարագայում անգամից Սվետլանան խճճվել էր եւ ցայտոտնի մեջ չգիտեր ինչ է կատարվում։ Հիմա տեսնենք ինչ է խնդիրը։ Ցավոք սրտի իսկապես նա շատ էր փորձում, ուղղակի չստացվեց։ Սա իրենը չի երևի, այդ իսկ պատճառով։ Սվետլանա համեցիր այստեղ։ Քեզ երևի այս դրոշը պետք է տալ։ Իրականում մարզիչս կորել էր, ես իրա հետևից էի գնացել, թե չէ նշել, որ ես կորել։ Մի րոպե, բայց մարզիչը ինչ կապ ուներ առհասարակ, որ դու հասնեիր ափ։ Մարզիչին պետք է լսել, նա ցուցումներ է տալիս, պետք է իրան ուշադիր լսենք։ Անդադ սենց պտտվում էի, ինչքան են մարզիչը փորձում էր ուղղություն ցույց տալ, մեկը ինչ որ անհասկանալի իրավիճակում է, հետո կեսից արդեն ձեռքերս հոգնել էր ու դրա պատճառով արդեն ինձ տենց հերոսաբար բերեցին։ Այո։ Այսպիսով մեր այսօրվա փորձության վերջի մասնակիցները կապույտ եւ կարմիր թիմերի Համլետը եւ Հարութը, տեսնենք որ մեկը ավելի շուտ կհասնի ափ։ Համլետին եմ տեսնում։ Այո, Համլետը շատ մարտական է տրամադրված Համլետը եւ կարծես իր մոտ 50 վայրկյան է արդեն լրացել է, կարծես թե հաղթահարել է տարածության կեսը։ Նա եկել էր այստեղ, որ կնոջ հապացուցի, որ նա ամենաարագն է, ամենակարողն է, ամենալավ մասնակիցն է եւ ամենալավ ամուսինը։ Ինչպիսի տղամարդ։ Թվում է ես ճիշտ էի անում, բոլորովին։ Բոլորովին չէ։ Ինձ թվում է ես բոլորը ճիշտ էի անում։
Հենց որ կարծում եմ արդյունքը պետք է որ լավ լինի։ Արդյունքը 1 րոպե 50 վայրկյան էր ամեն դեպքում։ Ես կարծում սրանից արագ ինձ թվում է չէի կարա, որովհետև այն ինչ որ արեցի, իմ ուժերի ներածին չափով արեցի։ Որոնց ես 1:50-ում եմ կարողանում անցնել։ Պետք է հաշտվել այդ մտքի հետ։ Մարզիչները արդյունքները ամփոփել են եւ գիտեն, թե ով է իրենց թիմում լավագույնը։ Այսպիսով, Նանա, Կապույտ թիմի լավագույն մասնակցին ներկայացրու։ Իմ մոտ երկուսն են լավագույնները, հավասար արդյունքներով, Ռուբենը եւ Համլետը։ Հերթը հիմա Կարմիր թիմի մարզիչինն է Մանան։ Մեր թիմում երկրորդ անգամ կրկին առաջատարներ Կարոն Աղդալյանը։ Եվ Արամ։ Դե ինչպես անցած փորձությունում լավագույն արդյունքը ցուցաբերեց Կարլոսը։ Օ, ես գիտեի Ելենը։ Եվ Պարույր։ Տարամ։ Այսօրվա մրցման լավագույն արդյունքը ցույց տվեց Նորայր Եղյանը։ Իսկ միջ Ռաֆայելը եւ մարզիչները կամփոփեն այսօրվա մրցության օրը, մենք մի քիչ կհանգստանանք։ Գնացինք։ Սերս կախտին թող մնա, սերս յալիս պես, սերս կախտին թող մնա, սերս յալիս պես, ճամպես պիտի չիմանա, թե ուր կերտամ ես, ճամպես պիտի չիմանա, թե ուր կերտամ ես։ Ջրային սպորտաձևերի սիրահարները այսօր գոհ են։ Իսկ դու մեզ հետևիր Facebook-ում, Instagram-ում եւ mectv.am կայքում։ Մենք քեզ կօգնենք ընտրել քո սպորտը։ Սերս յալիս պես, ճամպես պիտի չիմանա, թե ուր կերտամ ես, ճամպես պիտի չիմանա, թե ուր կերտամ ես։